Շարունակում ենք աշխատել առաջին լրատվականի եթերում, բարև ձեզ։ Տեսակապի միջոցով միանալու եմ Լոնդոն, զրուցելու եմ Ռուսաստանի և ԱՊ հարցերով ավակվելու ծաբան IHS ընկերության ներկայացուցիչ Լիլիթ Գևորքյանի հետ, ում սիրով ողջունում եմ, բարև ձեզ Տիկին Գևորքյան, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Ղազախստանում կատարվող իրադարձությունները իրական հիմքը դրանց իսկապես սոցիալական, հա, բունտն էր, թե այստեղ նաև գլոբալ աշխարհքաղաքական շարժառիթներ կան, ինչ տպավորություն դուք ունեք։ Քանի որ ինքս զբաղվել եմ այդ երկրորդական երկար ժամանակ, կարող եմ ասել, որ երկիրը ունի սոցիալական բունտերի պատմություն, ամենա ակնհայտը եղամուտ 10 տարի առաջ ժանաուզենում, որտեղ գրեթե 2 տասնյակ մարդիկ սպանվեցին, ցուցարարներ։ Այսինքն Ղազախստանի համար նման իրադարձությունը այնքան էլ անակնկալ չեն։ Խնդիրը հետևյալն է, երկիրը, ինչպես լավատեղ ենք, բավական մեծ հարստություն ունի և օլիգարխիկ համակարգ, ավտորիտար երկիր է, և հարստության բաժանումը բևեռացված է, ինչի արդյունքում կա սոցիալական խնդիրներ, բայց կան այլ շերտեր նաև այս կոնֆլիկտի, կան ներկլանային մրցակցություն, արևմտյան և արևելյան կլանների մրցակցությունը, կան ներ օլիգարխիկ մրցակցություն, կա ենթաէթնիկ խմբերի մրցակցություն, օրինակ ինչպես նշեցի, մոտ 10 տարի առաջ, երբ որ այդ իրադարձությունը տեղի էին ունենում, եւ ի դեպ այս անգամ էլ այդ իրադարձությունը սկսեցին արևմուտքից, սրանք այն շրջաններն են, որտեղ բնակվում են այսպես կոչված օրալմանները։ Եթե կարճ ձևակերպեմ, թերևս հայ լեսարանին ավելի հասկանալ լինելու համար, սրանք սփյուռքա Ղազախներն են, վերադարձված մարդիկ, որոնք նա հիմնականում բնակվել են Թուրքմենստանում, Մերձավոր Արևելքում եւ այլն այլ երկրներում, որոնք Ղազախստանի անկախությունից հետո եկել են, վերադարձել են Ղազախստան։ Նրանք խնդիր ունեն, օրինակ, ռուսերենի լավ իմացության հետ, ինտեգրման հետ, սոցիալական ապահովության առումով ավելի ցածր սանդղակում են։ Այսինքն, պատճառները սոցիալական, էթնիկ, միջկլանային և միջօլիգարխիկ կային, բայց կան նաև իհարկե որոշ արտաքին էլեմենտներ։ Իհարկե հետևելով ներկայիս դիսկուրսին, հստակ է, որ որոշ տարեր իմ կարծիքով ուռճացվում են, այսպես կոչված թուրանիզմի դեմ պայքարը կամ գունավոր հեղափոխությունների դեմ պայքարը, որոնք չեմ գտնում, որ համապատասխանում են իրականությանը։ Հիմա ես կուզենամ, դուք խոսեցիք սոցիալական բաղադրիչի մասին, խոսենք նաև աշխարհքաղաքական շահերի մասին, տարբեր շահերի վերաբերյալ փորձագիտական շրջանակներ խոսում են, նույն ձեր նշած թուրքական շահը այստեղ, ռուսական շահը, արևմտյան շահը, օրինակ արևմտյան շահի կոնտեքստում, երբ որ արևմտյան երկրները հայտարարում են, որ ղազախստանցիները ունեն հնարավորություն ժողովրդավարական պրոցեսով իրացնելու իրենց իրավունքները, այստեղ նույն ձեր ասացի կոնտեքստում հիշեցնում են 10 տարի առաջ, թե ինչպես նրա թույլտվությամբ, արևմուտքի թույլտվությամբ, ըստեյության Նազարբայևի հրամանով սպանվեցին մոտ մի քանի տասնյակ անձինք, հա, ասացին այն ժամանակ արևմուտքը աչք փակեց և աճեցրեց, մեծացրեց Նազարբայևին, որ այսօր տանի կառապնարան, և հարցն հնչեցնում, թե որն է դրա նպատակը։ Փորձենք հասկանալ արևմտյան շահը, այնուհետև գանք ռուսական շահին։ Քանի որ ինքս բավական մանրամասն հետևել եմ հենց ժանաուզենի իրադարձություններին, պիտի ասեմ, որ վստահ չեմ, թե այդ ձևակերպում, թե արևմուտքը պաշտպանեց Նազարբայևին կամ նրան աճեցրեց և տարավ կառապ նրան, իրականության համապատասխանում, բավական կոշտ էր նաև արձագանք արևմուտքից հենց այդ իրադարձությունների վերաբերյալ, և նաև բավական երկար ժամանակ տևեց այդ իմիջի վերականգնումը։ Ես կարող եմ հիշեցնել, նաև ժամանակին բավական մեծ քննադատության ենթարկվեց Մեծ Բրիտանիայի նախկին վարչապետ Թոնի Բլերը, որը արդեն իբրև մասնավոր անձ խորհրդատվություն էր տալիս Նազարբայևի իշխանությանը, ուստի բոլորին համաձայն չեմ, որ
շատ հեշտ Ղազախստանը, Ղազախստան կառավարությունը այդ երաշխիքներից հետո կարողացավ իր վարկանիշը վերականգնել։ Խնդիրը ներկայիս ճգնաժամ վերադառնալով այն է, որ հստակ է, որ կա բախում ներսում, օլիգարխիայի ներսում, բայց հստակ չէ, թե ինչու օլիգարխիան, ղազախական օլիգարխիան ընտրեց արտաքին ուժերի ներգրավման տարբերակը։ Բավական երկար ժամանակ նրանք, ովքեր ուսումնասիրում են այս երկիրը, հատկապես ներդրողները, այն ենթադրությամբ են առաջնորդվել, որ այո, ինչպես շատ այլ կենտրոնասիական երկրներ, Ղազախստանում շատ հնարավոր է, որ ավտորիտար ռեժիմը բավականի երկար մնա, բայց միևնույն ժամանակ ենթադրվում էր, որ այդ ավտորիտար ռեժիմի անդամները, չնայած իրենց ներքին պայքարի, որը գրեթե բոլոր երկրներում կա, բոլոր օլիգարխիկ համակարգեմ հատկապես, ի վերջո կա կոնսենսուս, որ հարցերը իրենք լուծելու են իրենց ուժերով։ Հիմիկվա ներկայիս թնջուկի հիմնական անհասկանալի տարը հետևյալն է, թե ինչու ամեն դեպքում ղազախական օլիգարխիայի մի մաս և կառավարությունը ստույցան դիմեց հապկին ներգրավելու այս ճգնաժամի մեջ։ Հենց դրան անդրադառնանք Տիկին Գևորգյան, նաև խոսելով այս կոնտեքստում, մի փոքր մանրամասնելով ռուսական շահ ղազախական ճգնաժամի վերջո հապկ զորքերը այսօր Ղազախստանում են, և այսօրվա խորհրդաժողովից հետո էլ դեռևս հստակ չէ նրանք ինչ ժամկետներում են մնալու։ Պուտինը հայտարարեց, որ դա կախված կլինի երկրի ղեկավար Կասիմ Ժոմարտ Տոկաևի որոշմամբ։ Ամեն դեպքում իրականությունն այն է, որ հապկ զորքերը այնտեղ են և քիչ չեն, և սա ինչ է նշանակում, և նաև Հայաստանի ներգրավվածություն և Հայաստանի կողմից ԽԱՊԱ զորախմբի ուղարկումը Ղազախստանը, որը մեծ աղմուկ բարձրացրեց այստեղ Հայաստանում, դուք ինչպես եք գնահատում։ Այստեղ երկու մեծ հարցեր տվեցիք, առաջինը դա ռուսական ներգրավվածությունն է, ռուսական կարճաժամկետ ծրագրերը և երկարաժամկետ ծրագրերը, և թե ինչի սա կհանգեցնի Ռուսաստանի համար։ Ռուսական շահերի տեսանկյունից այն ինչ որ կատարվեց հապկի հովանոցի տակ, ըստ էության սա ռուսական զորքերի ժամանումն էր, Ղազախստան մի բան, որ նրանք բավական երկար ժամանակ ցանկանային անել, բայց սա հարմար առիթ էր, գրեթե չեմ կասկածում, որ իրադարձություններից, այսինքն զորքերի հրավիրելը, փակ դռների հետևում բավական մանրամասն քննարկված է եղել, մինչև այս իրադարձություններ մենք տեսանք, այսինքն Հայաստանի վարչապետի շուրթերով բացատրվեց, Ռուսաստանը կարճաժամկետ ըստ էության դառնում է միջնորդ ներքին կոնֆլիկտում։ Խնդիրն այն է, թե այն ի վերջո պաշտպանելու է այս օլիգարխիայի մի թևին, մյուսի դիմաց, թե պարզ միջնորդի դեր է կատարելու։ Եվ երկրորդ խնդիրն այն, արդյոք Ռուսաստանը ունի այնքան քաղաքական պոտենցիալ և ազդեցություն, որպեսզի կարողանա դառնալ այդ միջնորդը այս տարբեր օլիգարխիկ խմբերի միջև Ղազախստանը։ Սա կարճաժամկետ։ Երկարաժամկետ Ռուսաստանը պետք է ունենա այսպես կոչած exit strategy, այսինքն ինչպես է դուրս գալ, այդ exit strategy-ն կարող է լինել օրինակ որոշում ընդհանրապես դուրս չգալ և մնալ։ Արդյոք Ռուսաստանն ունի այնքան տնտեսական, ռազմական, քաղաքական կապիտալ, այնպիսի խոշոր երկի, ինչպես Ղազախստանն է, պահել լիովին իջ ծիրում, ինչպես պահում է Բելարուսը։ Ես գրեթե վստահ եմ, որ երկու մեծ վտանգներ կան, որոնք ամենայն հավանականությամբ իրականանան միջին և երկարաժամկետ առումով։ Ռուսաստան ստիպված պետք է լինի ընտրել մեկ խումբ և այսպիսով թշնամացնել այն խմբին, որը ցանկանում է իշխանություն վերցնել։
Երկրորդ խումբը բնականաբար փորձել է գտնել աջակիցներ թե ներսում երկրի, թե դուրսում։ Ըստ էության սա տեղի մենք կարող ենք դիտել պատկեր, որ կատարվեց Ուկրաինայում։ Ղազախստանում, որտեղ առանձնապես հակառուսական դրամատրություններ չեն եղել, այս քաղաքականությունը եւ այս միջամտությունը, եթե արագ հետ չկաշվեն, այ կամ առավելագույնս չեզոք չմնան ռուսները, ապա շատ հնարավոր է, որ կվերածվի հենց այսպես կոչված անկախական կամ հակառուսական շարժմանը։ Եվ այս եւ ստեցյան սա կարող է նաեւ հանգեցնել հենց նույն միջաժամկետ երկրի ապականացմանը, բայց ի վերջո կարող է հարվածել Ռուսաստանի շահերին։ Եվ նաեւ Հայաստանի ներգրավվածության մասին։ Այս ճգնաժամում առաջին զոհը, եթե դա Ղազախստանի կայունությունն է, տնտեսությունը, երկրորդ ամենազոհը դա Հայաստան, ամենամեծ զոհը դա Հայաստանն է։ Կարծում եմ Հայաստան դեռ կզգա այն բացասական արդյունքները, որ Պաշինյանի կառավարությունը կառավարության որոշման պատճառով ծածկեց, որ Հայաստանի ինքայինևս չի կարողանում անգամ ձևակերպել իր սեփական շահերը, որ այն նշանակները, որ մնացել էին ինքնիշխանությունից, որոնք Հայաստանը լիովին կարող էր պաշտպանել եւ ուներ աջակիցներ տարբեր երկրներում, այդ մարեմուտքում գոնե հավաքելու եւ հզորացնելու, ըստ էության իսպաս դրեց ռուսական նեղ ռուսական շահերին։ Եվ այս առումով Հայաստանը ինքն իրեն հարվածեց Արցախին։ Նիկոլ Փաշինյան կառավարությունը ստեյցիան ընտրեց իր խմբակային շահերի պաշտպանությունը Հայաստանի շահերը զոհաբերելով։ Երբ Հայաստանը միանում է այսպիսի մի զորախմբի, այն պայմանն է, անգամ հստակություն չկա, թե ինչ է կատարվում, երբ Հայաստանի այսպես կոչված ընդդիմությունը, ընդգրկան է պարլամենտական ընդդիմությունը, գրեթե միաձայն ըստ էության արդարացնում է այս քայլերը, այսպես կոչված հակաթուրանական կամ հակաուղնավոր հեղափոխությունների պայքարի պատրվակով, սա ցույց է տալիս, որ Հայաստանը անգամ պոտենցիալ չունի իր ազգային շահերը պաշտպանելու։ Իհարկե պետք է նշեմ, որ արտախորհրդարանական ընդդիմությունը Իդեմսպեվերի հանրապետության եւ այլ փոխակցությունների իրենք եւ հատկապես քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները հստակ ձևակերպեցին իրենց դիրքորոշումը, բայց այնուամենայնիվ Հայաստանը հիմա կատարեց կարծում անգամ ճակատագրական քայլ։ Եվ խնդիրը հետեւյալն է. Հայաստանի մասնակցությունը մի կազմակերպության առաքելության, որը արդեն մի քանի անգամ ստեյության ամենակրիտիկական պահերին Հայաստանը թողել է մենակ, չի կատարել իր պարտավորությունները, եւ Հայաստանի մասնակցությունը ստեյության արդարացրեց այդ ամենը, սա հոյակապ նվեր էր Ադրբեջանին, եւ մենք կտեսնենք, թե Ադրբեջանը ինչպես է սա օգտագործելու Հայաստանի դեմ։ Ամենակարևոր զարգացումը նաև աշխարհակաղակական առումով այն է, որ ՀԱՊԿ-ը ցույց տվեց, թե ինչ առաքելություն ունի։ Իհարկե այն հիմնվել է իբրև կոլեկտիվ պաշտպանության կազմակերպություն, բայց այդ կոլեկտիվ պաշտպանության պաշտպանությունն ուղղված է լինելու զուտ ներքին դերակատարողների դեմ, այսինքն Հայաստանի դեպքում մենք տեսնում ենք, որ շատ հնարավոր է, որ քաղաքական ըմբոստության կամ սոցիալական ըմբոստության դեպքում ՀԱՊԿ-ը օգտագործի այնինչ, երբ որ Հայաստանի սահմանները հարձակման են ենթարկվում կամ անեկցիան են ենթարկվում, այդ կազմակերպությունը չէր գործում։ Իհարկե ցավալին նաև այն է, որ
Եթե Հայաստանի որոշումը որևէ առումով կարելի է արդարացնել, թե իբր Հայաստանը ճնշման տակ է, բայց ազգային անվտանգության խորհրդի նախագահի հայտարարությունը, որ իրենք հույս ունեն, որ այն նաև կօգտագործի Հայաստանի դեպքում, ստեյցյան ցույց տվեց, որ Հայաստանի իշխանությունները լիովին գիտակցաբար մասնակցում են այս հարակերությանը, ունենալով իրենց նեղանձնական իշխանական շահերը։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, Տիկին Գևորգյան։ Ես հիշեցնեմ, որ կապեի հաստատել Լոնդոն զրուցում էի Ռուսաստանի և ԱՊՀ հարցերով ավագվել լուծաբան IGS ընկերության ներկայացուցիչ Լիլիթ Գևորգյանի հետ։ Իրադարձությունների շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։